Բնականաբար այն ինչ տեղի է ունեցել անընդունելի է եւ կարծում եմ, որ խնդիրը ավելի շատ իրավապահ համակարգի տիրույթում է, մանավանդ որ այդ դեպքը այնպես չի գաղտնի, հրապարակային ամեն ինչը տեղի է ունեցել տեսախցիկների առաջ։ Բայց նաև կարծում եմ, որ այդ վարքագիծը ու նորմալ հարգանքը մեկը մյուսի նկատմամբ պիտի բոլորի կողմից լինի, այսինքն եթե մեկը բլոգեր է, դա չի նշանակում, որ իրեն ամեն ինչ կարելի է, մեկը պետական պաշտոնյա չի նշանակում ամեն ինչ կարելի է, եւ եթե լրագրող է, նույնպես չի նշանակում, որ ամեն ինչ կարելի է։ Անկախ մարդու զբաղմունքից, մասնագիտությունից ու տարիքից կամ սոցիալական կարգավիճակից, իմ կարծիքով յուրաքանչյուրը պետք է աշխատի դիմացինի հետ, շփվի հարգանքով ու չոտնահարի մյուսների իրավունքն ու արժանապատվությունը։ Բայց դուք կոնկրետ որպես, ասենք, քաղաքացի եւ որպես պատգամավոր, հա, դատապարտում եք արդյոք Տեր Մարգարյանի դրսևորած պահվածքը։ Անընդունելի եմ համարում ու դատապարտում եմ ցանկացած բռնության դրսևորում, հատկապես պետական պաշտոնյաների կողմից։